Պարոն Շաթիրյան, ես հարցս կուղեմ ձեզ որպես անդամ Էթիկայի հանձնաժողովի, ինձ հետաքրքիր է այս ընթացքում ունեք այդպիսի վիճակագրություն, օրինակ քանի նախարարի կամ քանի պատգամավորի հայտարարագիր եք ուսումնասիրել, հայտնաբերվել են թերություններ թե ոչ, քանիսին եք տուգանել և անվանական եթե չէ, օրինակ ինչպիսի խախտումներ եք հայտնաբերել, եթե հայտնաբերել եք, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, վիճակագրությանը իհարկե տիրապետում եմ, բայց ոչ շատ դետալացված, ես կարող եմ ներկայացրել ընդհանուր տվյալներ, 2018-2019 թվականներին, հայտարարագրման նառնչվող խախտումների հետ կապված ժամկետային, դրացման, հանձնման կարգ և բովանդակային հարուցվել և իրականացվել են շուրջ 1000 վարույթներ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերի վարույթի մասին է խոսքը։ Իհարկե ասվածը չի նշանակում, որ բոլոր վարույթների արդյունքներով կիրառվել են վարչական տույժեր, առանձին վարույթներ կարճվել են վիվոյով նախատեսված կարճման հիմքերի առկայության պայմաններում, առանձին եզակի թվով վարույթներ կասեցված են, մի շարք վարույթների արդյունքներով կիրառվել են նախազգուշացում վարչական տույժը, խոսքս վերաբերում է ժամկետային և հայտարարագրի լրացման կարգին նառնչվող խախտումներին։ Իսկ հայտարարագրման նառնչվող բովանդակային խախտումների առնչությամբ կիրառվել են նաև տուգանքներ, այդ թվում պատգամավորների և նախարարների նկատմամբ։ Խոսքը վերաբերում է հայտարարագրում ազգուշությամբ սխալ կամ ոչ ամբողջական տվյալ ներկայացնելու առերևույթ հատկանիշներով վարույթներ հարուցելու և վարույթի իրականացման ընթացքում համապատասխան խախտման փաստի հաստատման հիմքով վարչական տույժեր կիրառելու։ Բովանդակային խախտումների համար նախազգուշացում նախատեսված չէ, կիրառվել է տուգանք վարչական տույժը։ Ավարտեցիք։ Այո։ Պարոն Պապյան, արձագանքում եք։ Շնորհակալ եմ, ինձ ավելի կոնկրետացնեմ հարցս ես բարգը, դուք 2015 թվականից հանձնաժողովի անդամ եք, քանի որ պատգամավորներն ու նախարարների դեպքերը վստահաբար իմ կարծիքով գոնե կհիշեք, կարող եք ասել, 2015-ից 18-19 թվականների հատվածում, քանի պատգամավորի եք վարչական իրավախախտման համար տուգանել և քանի նախարարի, այսինքն երբ որ այդ տուգանքները կազմվել են իրենց հանդեպ, ոչ թե նախազգուշացում, այլ տուգանել եք, եթե այդպիսի տվյալ կա, որովհետև դա կարևոր է ըստ էության և սա նաև որոշակի ենթադրում եմ անկախություն պետք է ենթադրել, այսինքն դուք եկել եք ազգային ժողով, մենք ձեզ պետք է ընտրենք և պետք է դուք էլ կաշկանդված չլինեք այն հանգամանքով, որ իմ ընտրողներին ես չտուգանեմ, այդ սկզբունքը չլինի, այդ համատեքստում այնց հետաքրքիր հարցը։ Շնորհակալ եմ հարցի համար, քանի որ ձեր հարցադրման մեջ նշված ժամանակահատվածը վերաբերում էր 2015-2019 թվականներին, ցանկանում եմ արձանագրել, որ հայտարարագրման նառնչվող խախտումները որոշակիացվեցին 2017 թվականի հուլիսի 1-ից, նույն ժամանակահատվածում նաև ուժի մեջ մտան դրանց համար վարչական և քրեական պատասխանատվություն սահմանող իրավադրույթները։ Հետևաբար մինչև 2017 թվականի հուլիսի 1-ը հայտարարագրերի վերլուծություն նորից իրականացվել է, այնպես չէ, որ ընդհանրապես չեն վերլուծվել, բայց բոլորովին այլ ասպեկտներով և մեթոդներով, քան 17-ի հուլիսի 1-ից սկսած, որովհետև կարող էինք ունենալ իրավական որոշակյության խնդիր։ Իսկ երբ օրենսդրական մակարդակում Էթիկայի հանձնաժողովին վերապահվեց համապատասխան գործի կազմ, սահմանվեցին վարչական և քրեա իրավական ներգործության միջոցներ, արդեն սկսեցինք առաջնորդվել օրենսդրական այդ կարգավորումներով։ Նորից եմ ասում, չեմ ուզում անգամ մոտավոր թիվ վկայակոչել, բայց վստահեցնում եմ ձեզ, թե նախարարների, թե պատգամավորների, թե գործող, թե նախկին նախարարների և պատգամավորների նկատմամբ կիրառվել են վարչական տույժեր, թե ժամկետային, թե հայտարարագրի լրացման հանձնման կարգին առնչվող խախտումների, թե բովանդակային խախտումների համար։